Թրամփի ուղուստեղծման և սպասարկման ուղղությամբ այս պահին ակտիվ քննարկումներ են ընթանում Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև։ Արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանը խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ասել է, այդ հարցերի յուրաքանչյուր կողմ ունի իր մոտեցումները և հարցերը որոշվելու են երկու կողմի խորհրդակցությամբ։ Հարցին Հայաստանը բացառում է, որ որևէ թուրքական կազմակերպություն կարող է ներգրավված լինել երթուղու սպասարկման գործընթացում, Սաֆարյանը պատասխանել է. լուծումներն ու ընկերությունների ընտրությունը պետք է համապատասխանի երկու կողմի շահերին, բայց առաջնահերթ պետք է ստեղծվի հայ-ամերիկյան ընկերությունը։ ՀԱՊԿ-ից դուրս գալու հարց Հայաստանի արտաքին գործերի նախարարության օրակարգում չկա, փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանի խոսքով նման խնդիր դեռևս չի դրվել, այդպիսի զարգացումների դեպքում կտեղեկացնեն։ Պաշտոնյան շեշտել է, ՀԱՊԿ-ի հետ կապված մասնակցության ձևաչափը հայտարարվել է, Հայաստանը չի մասնակցում կազմակերպության գագաթնաժողովներին, բայց նաև չի խոչընդոտում որոշումների փաստաթղթերի ընդունմանը։ Նոյեմբերի 27-ին Ղրղստանում նախանշված ՀԱՊԿ գագաթնաժողովին Հայաստանը չի մասնակցելու միաժամանակ արդեն հայտնել է իր համաձայնությունը այնտեղ քննարկվելիք և ընդունվելիք փաստաթղթերի վերաբերյալ։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանն ընդդիմադիր քաղաքական ուժերին և հասարակական շրջանակին միավորվելու կոչ է անում։ Խորհրդարանում քաղբանտարկյալների վերաբերյալ հայտարարության նախագծի քննարկման ժամանակ նա ասել է, որ իշխանության բռնաճնշումների պայմաններում պետք է մի կողմ դնել տարաձայնություններն ու միավորվել, որպեսզի իրավիճակի փոփոխություն լինի։ Սաղաթելյանը ներկայացրել է կետերը, որոնց շուրջ կարող են գործակցել ընդդիմադիր ուժերը, բոլոր օրինական միջոցներով ձևավորել հակազդեցություն բռնաճնշումների և քաղաքական հետապնդումների նկատմամբ, հայ-առաքելական եկեղեցու և ազգային արժեքների պաշտպանություն, քաղբանտարկյալների իրավունքների պաշտպանություն։ Մարդու իրավունքների նախկին պաշտպան, Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը Հայաստանի նախկին նախագահներին կոչ է անում չմասնակցել 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Այսօր հրավիրված ասուլիսում նա ասել է, Փաշինյանին ձեռնտու է, որ նախկին նախագահները մասնակցեն ընտրություններին, քանի որ նրանցից է ուզում իր համար ընդդիմություն դարձնել։ Թաթոյանը նաև համոզված է, քանի դեռ մրցավազքը Փաշինյանի և նախկին նախագահների միջև է, ապա Փաշինյանը միշտ հաղթելու է։ Արման Թաթոյանը նաև Նիկոլ Փաշինյանին բանավեճի է հրավիրել, նշելով, որ վարչապետն ինքը կարող է ընտրել տեղն ու հարցերը։ Հունվարի 15-ին եմ հրավիրում և հետևողական եմ լինելու այս հարցում, հայտարարել է Թաթոյանը։ Ջրի սակագինը 2026 թվականին չի փոխվի, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի սակագնային վարչության պետ Աշոտ Ուրիխանյանի խոսքով ջրի սպառման ծավալի, էլեկտրաէներգիայի սակագների էական փոփոխություններ չեն արձանագրվել, ուստի որոշվել է սակագինը թողնել նույն մակարդակում։ Անապահով ընտանիքների համար սակագինը կմնա 180 դրամ 1 խորանարդ մետրի դիմաց, մյուս տնային տնտեսությունների և ձեռնարկությունների համար այն կկազմի 200 դրամ 42 լումա։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հայտարարել է, որ չգիտի, որտեղից է Բլումբերգը ձեռք բերել և հրապարակել ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Ստիվ Ուիտկոֆի և ՌԴ նախագահի հատուկ ներկայացուցիչ Կիրիլ Դմիտրիևի հետ իր զրույցների ձայնագրությունները։ Նա նշել է, մեկն արտահոսք է անում, մեկը գաղտնալսում, բայց ոչ ռուսական կողմը։ Ուշակովը սակայն ուղղակիորեն չի պատասխանել հարցին Ուիտկոֆի հետ իր զրույցը կեղծ է, թե իրականում տեղի է ունեցել։ Նա նշել է, որ բավական հաճախ է խոսում Թրամփի հատուկ ներկայացուցչի հետ, բայց չի մեկնաբանում այդ զրույցների բովանդակությունը։ Ռուսական զորքերը զանգվածային հարված են հասցրել Զապորոժիեի շրջանին, 19 մարդ տուժել է, շրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Իվան Ֆյոդորովը հայտնել է բնակելի և ոչ բնակելի շենքերի ուսումնական հաստատության հանրակացարանի վնասման մասին։ Մեկ օրվա ընթացքում ռուսական ուժերը 771 հարված են հասցրել Զապորոժիեի մարզի 21 բնակավայրերի։ Ռուսական կողմը Զապորոժիեին հասցված հարվածը չի մեկնաբանել։